Ես կգարձեմ, որ մարդկային ռեսուրսը մեր ամենամեծ հարստությունն է հիմա։ Ու դրա վրա պետք է շեշտը լավ դրվի։ Ու պետք է փայփայենք այդ ռեսուրսը, որ մենք ունենք։ Եւ արևը։ Իսկ Հայաստանի ամենամեծ խնդիրներն այսօր ձեր կարծիքով որոնք են։ Եվ ձեզ շատ են անհանգստացնում։ Անվտանգությունը։ Մենք ուզելով Հայաստան եկած ենք, ոչ թե ասեմ հայրենասիրություն, ես կասեմ Հայաստան ապրիլը ապրելաոճ է։ Եթե կսիրես այդ ապրելաոճը, ամեն ինչ շատ գեղեցիկ է։ Ու իմ ընտանիքս շատ կսիրե աս ապրելաոճը։ Ամերիկա շատ լավ է, բայց իմ ընտանիքիս ամենտեղ շատ լավ է, բայց պիտի որոշես քեզի համար որը հարմար է։ Դու կուզես օրվա մեջ 2-3 ժամ միայն աշխատանքի հասնելու համար ժամանակ տրամադրել։ Ես չեմ ուզեր անանկ կյանք ապրել։